Ողջույն, շարունակում ենք Linux դասը, այսօր կխոսենք Jobs-ի մասին, Jobs հրամասի մասին, այն թույլ է տալիս տեսնել մեր այն ջոբերը, այն process-ները, որոնք աշխատում են background-ում եւ foreground-ում, հա։ Так, որպեսզի տեսնենք օրինակ process-ները, հավաքում ենք Jobs, հա։ Այսպես տեսնում ենք, որ մենք ունենք մի հատ process, որը աշխատում է foreground-ում, ինչ եմ ես արել եմ այսպես watch -n free -m եւ այստեղ դրել եմ այս նշանը։ Այս նշանը թույլ է տալիս, որպեսզի մեր այս հրամանը աշխատի տակ ուրեմն բանում foreground-ում։ Կներեք, այստեղ ես սխալ եմ հավաքել, այստեղ -n 1 օրինակ կամ 2։ Եվ հիմա հավաքում ենք jobs, տեսնում ենք երկու հատ ուրեմն այստեղ stopped մենք job-եր ունենք։ Բերեք այսպես անենք sleep, օրինակ 4000, հա, 4000 ու գցենք background-ում, այսպես։ Հիմա հավաքում ենք jobs եւ տեսնում ենք, որ երկու process ունենք, 3 process ունենք, մեկը running-ն է, երրորդ process-ը, այստեղ դուք տեսնում եք հրամանը եւ տեսնում եք առաջին երկու հրամանները։ Так, որպեսզի օրինակ տեսնենք process-ը ինչ որ անունով poist տանք, այսպես ենք անում jobs։ Սա ուրեմն թույլ է տալիս տվյալ ոնց որ shell-ում կատարված այսպես ասած հրամանները, հա, այդ process-ները։ Ինչ ենք անում jobs -p եւ օրինակ պետք է սկսի w-ով, այսպես ենք անում։ Так, ինչ է անում, կարող է sense, հա, ոչ ambiguous spec, ինչու մի հատ p անենք։ Так, sleep օրինակ, ահա, տեսնում եք sleep-ին է բերեց, բայց watch-ին է ինչու չբերեց, երևի ոչ watch, այլ free-ն, հա։ Հա, քանի որ ուրեմն մեր այս job-երը stopped են, ահա տեսնում եք stop։ Մենք ուրեմն միայն կարող ենք տեսնել running, ուրեմն այն process-ները, հա, running-ը։ Այսպես հավաքենք jobs -p եւ տեսնում եք մեր process-ների ID-ները, ինչպես նաեւ դուք կարող եք նույնը տեսնել PDF-ով։ Ինչ ենք անում, հավաքում ենք jobs -r եւ տեսնում ենք միայն running process-ները, որոնք մեր մոտ ուրեմն running են, հնարավոր է S-ը stop։ Այո, S-ն էլ ցույց է տալիս stopped։ Կարող եք հավաքել main jobs, так, այսպես։ Հա, jobs-ը չունի բան, manual entry, հնարավոր է այն ունենա help, հա, jobs -help, այսպես։ Եվ տեսնում ենք ուրեմն մի քանի այն օպցիա ունի։ R-ը ցույց է տալի ուրեմն stop process-ները, R-ը running process-ները, P-ն ցույց է տալի ուրեմն ID-ները, մենք կարող ենք ուրեմն process-ի ID-ով այն գտնել։ Այստեղ տեսնում ենք, որ L-ը ցույց է տալի, հա, list process ID in addition to the normal information, կարող եք կատարել jobs -l եւ տեսնել, հա, ոնց որ ասում եմ, էլի ինֆորմացիա եք տեսնում, մի հատ n-ը կատարենք, n-ը կատարենք, n-ը ինչ որ բան ցույց չի տալի, հնարավոր է մենք n-ը այսպես ասած ինչ որ արգումենտներ պետք է ավելացնենք, սա է թողնում եմ ձեզ, որպեսզի դուք Google-եք եւ տեսնեք արդյոք այդ արգումենտներ կան, թե չէ։ Jobs երկու հատ գծիկ help եւ տեսնում եք job-ի մասին ինֆորմացիա։ Այսքանը այս դասի համար, շնորհակալություն։